Պաշտպանության բանակի 2019 թվականի պատրաստության պլանի համաձայն Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանի ղեկավարությամբ փետրվարի 26-ից 27-ը անց են կացվել բազմաստիճան շտաբային մարզումներ, որոնց ընդգրկվել են Պաշտպանության բանակի միավորումների և զորամասերի վարչակազմերը, ղեկավարման և ապահովման մարմինները։ Պայմանականորեն ծավալվել են մարտական կառավարման կենտրոններ, որտեղ համաձայն ստացված ներմուծականների իրականացվել են հաշվարկներ ու կատարվել վերլուծություններ, ընդունվել որոշումներ և ըստ այդմ համապատասխան խնդիրներ առաջադրվել ենթակա ստորաբաժանումներին։ Շտաբային մարզումները նպատակ էին հետապնդում ևս մենք հակամ բարձրացնել շտաբների ներդաշնակացությունը, տարբեր տեսակի օպերացիաների կազմակերպման և վարման ժամանակ կատարելագործվել են սպաների հմտությունները և ունակությունները օպերատիվ մարտավարական հաշվարկների կատարման մեջ։ Ղեկավարման կետերի միջև իրականացվել է տեղեկատվության մեծ ծավալների փոխանցման, վերլուծման և ընդհանրացման աշխատանքներ, որի արդյունքում սպաները գործնական փորձ են ձեռք բերել հետագայում նման իրավիճակներում գործելու համար։ Շտաբային մարզումների ընթացքում խաղարկված դրվագները բխում էին Հանրապետության զինված ուժերի զարգացման արդի տրամաբանությունից և լիովին համապատասխանում այն խնդիրների բովանդակությանը, որը այսօր դիտվում է որպես առաջնահերթություն մեր երկրի անվտանգության ապահովման համատեքստում։